d'événements citoyens. Le lundi 21 février 1944, il est 13 heures. Missak Manouchian, de sa cellule de Fresnes, écrit une lettre à Mélinée, son épouse. Ma chère Mélinée, ma petite orpheline bien-aimée, dans quelques heures, je ne serai plus de ce monde. On va être fusillé cet après-midi à 15 heures. Cela m'arrive comme un accident dans la vie. Je n'y crois pas. Et pourtant, je sais que je ne te verrai plus jamais. Que puis-je t'écrire? Tout est confus en moi et bien clair en même temps. Je m'étais engagé dans l'armée de la libération en soldat volontaire et je meurs à 2 doigts de la victoire et du but. Le lundi Bonheur 21 février à ceux qui vont nous 1944, survivre et goûter la Երկու douceur շաբթի de la օրը liberté
et de la paix. Փետրվարի Misak 21-ին Manouchian, de sa Je suis cellule sûr de que Միսակ le peuple Fresnes, Մանուշյանը écrit une et tous les lettre à combattants de la Méliné. liberté նամակ է sont գրում son Մելինեին mémoire իր տիկնոջը։ Au moment de mourir, je proclame que je n'ai aucune haine contre le peuple allemand et contre qui que ce soit. Chacun aura ce qu'il mérite, comme châtiment. Ma chère Mélinée, Թանկագի Մելինե, ma petite orpheline bien-aimée, իմ le սիրելի peuple allemand et փոքրիկ tous les որդու, autres dans quelques heures, je ne serai մի քանի en ժամին fraternité après la ես guerre. կլքեմ այս On աշխարհը։ va être fusillés cet après-midi. Մեզ գնդակահարելու են այսօր ցերեկը ժամը 3-ին։ Ինձ թվում է սա պատահականություն է իմ կյանքում, ես սրան չեմ հավատում, բայց այնուամենայնիվ գիտեմ, որ այլևս երբեք ես չեմ տեսնելու։ Ինչ կարող եմ քեզ գրել։ Ներսումս ամեն ինչ խառնված է, բայց միաժամանակ բաժորոշ։ Որպես կամավոր զինվոր ես գրանցվել եմ ազատության բանակին եւ հիմա մեռնում եմ հաղթանակի եւ վերջնա նպատակի սահմանագծին։ Երջանկություն նրանց, ովքեր կվերապրեն մեզ եւ կհամտեսեն վաղվա ազատության քաղցրությունը։ Ես համոզված եմ, որ ֆրանսիացի ժողովուրդը եւ ազատության բոլոր մարդիկները կհարգեն մեր հիշատակն առան հույնս։ Մահվանս շեմին ես հայտարարում եմ, որ բացարձակապես ատելություն չեմ զգում ոչ գերմանացի ժողովրդի, ոչ որևէ մեկի հանդեպ յուրաքանչյուրը կստանա այն ինչին արժանի է, որպես պատիժ եւ որպես պարգև։ Գերմանացի ժողովուրդը եւ բոլոր մյուս ժողովուրդները կապրեն խաղաղության եւ եղբայրության մեջ պատերազմից հետո, որն այլևս երկար չի տևի։ Երջանկություն բոլորին։ Ես խորապես ցավում եմ քեզ չերջանկացնելու համար։ Ես այնքան կուզենայի քեզանից երեխա ունենալ, ինչպես ինքդ եք միշտ ուզել։ Ուստի քեզ խնդրում եմ պատերազմից հետո անպայմանորեն ամուսնանալ եւ երեխա ունենալ հանուն իմ երջանկության եւ իմ վերջին ցանկությունն իրականացնելու համար։ Ամուսնացիր մեկի հետ, ով կարող է քեզ երջանկացնել։ Ողջունեցվածքս եւ բոլոր գործերս թողնում եմ քեզ քրոջդ եւ նրա երեխաներին։ Պատերազմից հետո, որպես իմ կին կարող ես պահանջել պատերազմի թոշակի քո իրավունքը, քանի որ մեռնում եմ որպես ֆրանսիական ազատության բանակի շարքային զինվոր։ Խմբագրել դուր իմ արժեքավոր բանաստեղծությունները իմ ընկերներից նրան, ով կցանկանա։ Եթե հնարավոր է հուշերս տար Հայաստան, բարեկամներիս։ Շուտով ես կմեռնեմ իմ 23 զինակից ընկերների հետ։ Ինչ արել եմ այսօր, արևոտ է, նայելով արևին և գեղեցիկ բնությանը, որ ես այդքան սիրում էի, հրաժեշտ եմ տալիս կյանքին և բոլորիդ, իմ սիրելի կին, իմ սիրելի բարեկամներ։ Golda Banchik est envoyée en Allemagne pour être Ես guillotinée. ներում եմ À tous ceux qui m'ont բոլոր fait du mal. նրանց, ովքեր վնասել են ինձ կամ ցանկացել են վնասել, բացառությամբ նրանց, Et condamné à mort dans un autre դավաճանել է procès մեզ et իր fusillé կաշին lui փրկելու aussi. համար։ Je Au Mont t'embrasse bien Valérien. fort ainsi que ta sœur et tous les amis qui me connaissent de Ջերմորեն loin et de համբուրում եմ près. քեզ, Je vous ինչպես serre նաև tous sur mon քրոջդ cœur. եւ բոլոր Adieu. հերու եւ մոտ ընկերներին։ Ton camarade. Մնաս բարով, քո ընկեր, քո զինակից ընկեր, Մանուշյան. քո ամուսին։ Միշել Մանուշյան։ Yannick. Ջանիկդ։ Postscriptum. J'ai Net 15 000 francs Grusio. dans la valise de la rue de Provence. Ես Լեզանց փողոցի վրա ճամրուկի մեջ ունեմ 15,000 ֆրանկ։ Պարտքերս դուր եւ մնացածը դուր Արմենիայում։ Joseph Epstein, Le 21 février 1944, avec 21 de ses camarades, il est exécuté au Mont Valérien. Spartaco Fontano, Golda Banchik est envoyé en Allemagne pour être Jonas guillotiné. Geduldig, ის კონდა Le ვაშიკი და supérieur de გერმანია. Missa, Emmerich If Glass, Joseph Epstein, Joseph arrêté avec lui, Epstein Léon est Ipet. condamné à Goldberg, mort dans un Tatarets. autre procès et fusillé lui aussi Kanda Garbet, au Mont Valérien. მოლ ვარიაღიანო ღიებას. Stanislas Kubachki, Cesare Lucarini, სევესტინო ალფონსო, Misak Manusyan, გოლდა ბანჩიჩ, მერელე ფრანსაი ჰამარ, Arpen Manukyan, ჟოზეფ ბოქშოფ, მერელე ფრანსაი Axel ჰამარ, Reimann, ჟორჟ გლუარეკ, მერელე ფრანსაი Roger ჰამარ, Uxel de la Negra, რინო დე ლა ნეგრა, Antoine Merele Salvadorias, Elec, თომას ელეკ, Willy Merele Shapiro, Francais Hamar. Joseph Epstein, ჟოზეფ ეპშტეინ, Amadeo Merele Francais Fuseglio, Hamar. Maurice მორის Fingerschwag, ფინგერშვაკ, Wolf მერელე Washbrod, ფრანსაი ჰამარ, Spartaco Fontano, სპარტაკო ფონტანო, Robert მერელე Vici, ფრანსაი ჰამარ, Jonas Geduldig, იონას გედულციკ, მერელე ფრანსაი ჰამარ, Emmerich Glass, ემერი გლას,
Merele Fransai Hamar. Leon Goldberg. Leon Goldbeck. Merele Fransai Hamar. Zivak. Schlamak Zivak. Merele Fransai Hamar. Stanislas Kubacki. Merele Fransai Hamar. Cesare Luccarini. Merele Fransai Hamar. Misak Manusyan. Merele Fransai Hamar. Armenak Arpen Manukyan. Merele Fransai Hamar. Marcel Rayman. Merele Fransai Hamar. Roger Ruxel. Merele Fransai Hamar. Antoine Salvadori. Merele Fransai Hamar. Willy Shapira. Merele Fransai Hamar. Amadeo Useglio. Merele Fransai Hamar. Wolf Walsprot. Merele Fransai Hamar. Robert Vicitz. Merele Fransai Hamar. C'est au sud de l'Empire ottoman, dans la petite ville d'Adiyaman, non loin de la frontière syrienne, que Misak Manouchian est né, le 1er septembre 1906. C'est un orphelin du génocide des Arméniens. Il est âgé de 9 ans lorsque son père est assassiné par les jeunes Turcs et que sa mère, Aïk, meurt de privation et d'épuisement. Les massacres, la déportation puis la famine exterminent plus d'1 million d'Arméniens. Son frère Garabed et lui sont recueillis par une famille kurde, puis envoyés dans un orphelinat américain au Liban, alors sous mandat français. Misak a 12 ans. On lui enseigne la civilisation française, sa littérature, sa langue et son histoire révolutionnaire, mais aussi les lettres arméniennes. C'est là que tout jeune, il commence à composer ses premiers vers. C'est au sud de l'Empire ottoman, dans la petite ville d'Adiyaman, non loin de la frontière syrienne. Il a dit որ Misak Manouchian ծնվել է un passeport Nansen d'apatride en poche. 1906 թվականի սեպտեմբերի 1-ին։ Դա ևս հայ ցեղասպանության երեխա է եղել։ Հայկը իր հայրը մահացել է 1915-ին գնդակահարվել թուրքերի կողմից։ Մայրը մահացել է գաղթի ճանապարհին։ Քրդական մի ընտանիք փրկել է նրան եւ ուղղորդել Լիբանան, որտեղ նա հայտնվել է որբանոցում ֆրանսիական։ Միսակը 8 տարեկան է, նրան պատմում է ֆրանսիական մշակույթի, ֆրանսիական պատմության մասին եւ նաեւ միևնույն ժամանակ նա սովորում է հայք մշակույթ եւ առաջին անգամ եւ սկսում է գրել իր պոեմները։ 18 տարեկանում գալիս է Մարսել ունենալով ապատրիդի, այսինքն անհայրենիքի նասենյան անձնագիրը։ Այն հումանիստական գաղափարները, որոնցով նա մեծացել է, տոգորում էին նրան։
Salarié et tourneur chez Citroën, enchaînant les petits métiers mais toujours ivre d'un rêve de livres et de papier, il suit en auditeur libre des cours de littérature, de philosophie et d'histoire à la Sorbonne. Il fréquente assidûment la bibliothèque Sainte-Geneviève, mais aussi la librairie Nubar et les milieux caritatifs, intellectuels et artistiques arméniens. Il fonde au début des années 1930 les revues littéraires L'Effort, puis Culture. Il écrit des poèmes, traduit Baudelaire, Verlaine, Hugo et Rimbaud en arménien et de grands auteurs arméniens en français. Il écrit dans son carnet « S'élever et élever les autres. Voilà un idéal qui doit enflammer toute âme qui possède l'ardent désir de vivre. » Salarié et tourneur chez Citroën, Citroën-ի խառատ փոքր արհեստների մեծ մասնագետ, բայց միշտ սիրահար գրվածքի, թղթի, նա փիլիսոփայության, պատմության, գրականության դասընթացներ էր հաճախում Սորբոնում
Սան Ժենևի գրադարանում et les milieux caritatifs, intellectuels et եւ artistiques մտավոր արտիստական, դերասանական տարբեր միջավայրերում էր հայտնվել l'effort, puis culture. Փարիզում։ Il écrit des poèmes, Նա գրում է պոեմներ, traduit Baudelaire, թարգմանում է Բոդլեր, Վերլեն, Հյուգո, Ռամբուր դեպի et de հայերեն grands auteurs arméniens en français. եւ մեծ հայ պոետներին դեպի ֆրանսերեն։ Իր օրագրում գրում է հետևել Voilà un idéal qui Եվ doit սովորել confirmer toute մյուսներից, femme qui possède l'ardent դա désir de vivre, իր կյանքի ամենամեծ ցանկությունն ու տենչանքն է եղել J'ai Jeff, déposé ma demande de naturalisation. անմահներին հետևելը։ Ici au jardin du Luxembourg. Il fait nuit. Il est 9 heures. Et tout est calme autour de moi. Mon âme est étrangement silencieuse ce soir. Elle a pris dans ses bras un ennui sombre qui va, vient, de tristesse en tristesse. Combien j'aurais souhaité en cet instant être la syllabe d'amour de ces chansons à elle, avec lesquelles les cœurs se tiennent chauds. Dans le miroir, en vain, je m'efforce de mettre un sourire sur mes lèvres désolées pour être l'ami du chant de la rue. Aujourd'hui, Այսօր j'ai déposé ma Regarde. demande de ես naturalisation. իմ հայտն եմ ներկայացել Ici au ազգություն jardin ստանալու du համար։ Luxembourg. Ես Լյուքսեմբուրգի այգում եմ գիշերը, Il est 9 heures. Autour de moi, երեկոյան ժամը Et 9, tout est on dirait calme. que ամեն chaque ինչը chose հանդարտ է իմ շուրջ, vieillit. Mon âme իմ հոգին։ est étrangement silencieuse ce soir. Est une mer en Այսօր furie. լուր է, Elle a տարօրինակաբար pris dans լուր։ ses bras le vent dément de la vie. Այն ennui sombre. վերցրել է Անդա, մի bien. մութ De tristesse ձանձրուց, en tristesse. որ de mes մի pensées. տխրությունից անցնում է Combien մյուս j'aurais souhaité en տխրության, cet instant être la syllabe որքան d'amour ես de կուզենայի այս ce պահին réalisme լինել dans սիրո la երգ, avec lesquels les cœurs Car se c'est tiennent trop bas. chauds. որը Ça ne vaut pas la հոգին ջերմ է Dans le պահում։ La miroir, vie est trop courte. Հայլում en Il ne faut vain, pas perdre je de temps m'efforce avec des իզուր passions. եմ Mettre un փորձում sourire sur mes lèvres գտնել Aujourd'hui, մի c'est pour le être premier ժպիտ jour du իմ congrès շրթունքների։ antifasciste qui se tient dans la salle Pleyel, Je regarde où je suis Ես également նայում envoyée եմ comme ce déléguée moment բորբոքված parmi այս 3500 պահին, որ délégués իջնում sur է la roue de représentent l'année. des millions d'ouvriers. Autour de moi, Ils sont իմ venus շուրջ, on pour dirait que dialoguer. chaque chose, իսում է, débattre որ ամեն բան décider. ծերանում է։ des mon moyens par âme ce lesquels soir, il faut Im combattre est le une mer en fascisme. furie. J'ai le Le désir vent Hokey. dément de la vie bat. d'entrer dans les rangs du Parti vain. դեռ communiste խփում է, et de me սիրտս դեռ consacrer խփում à la է lutte de sociale. mes pensées. իմ Le մտքերի congrès հետ m'a laissé une համարժեք étrange impression de vengeance et իզուր։ m'inscrire le réalise fort dans l'art désir d'écrire un et non poème contre les hommes. dans lequel Իմ La lumière ատելությունը lutte պիտի contre իրեն sa գտնի lumière. արվեստի մեջ, այլ ոչ թե Ma vie est մարդկանց դեմ։ germe dans mon Կյանքը esprit. շատ Il faut pas կարճ perdre է, de temps avec պետք des չի passions vaines, la ժամանակ, souffrance, Aujourd'hui, les շատ ժամանակ չունեմ կորցնելու անդիմաց ցանկություններում։ Այսօր հակաֆաշիստական կոնգրեսի օրն են։ Ես այնտեղ եմ ներկայացվել որպես դելեգատ։ qui représente 3500 մարդկանց կողքին նրանք ներկայացնում են հազարավոր աշխատավորների, նրանք եկել են որպեսի որոշեն par lequel ինչ միջոցներով պետք է ֆաշիզմի դեմ պայքարել։ J'ai le désir infini Ես անվերջ ցանկություն ունեմ մտնել կոմունիստական կուսակցության շարքերը եւ մասնակցել սոցիալական պայքարին։ Ես մի տարօրինակ զգացողություն ունեմ եւ ցանկություն գրել պոեմ, որտեղ լույսը պայքարում է մթության դեմ։ germe dans mon esprit. Այդ մեծ պոեմը իմ հոգում հասունանում է եւ ցավ պատճառում իմ հոգուն։ Et ma noire condition d'orphelin en silence, tissée de misère Գիշերն իջավ sur la լռությամբ caille de la Méditerranée, միջերկրականի վրա enivrée de soleil. encore un հարբեցած adolescent, արևից։ tel la coupole aveugle Այդպես et de papier. Le ժամանակի ciel constellé կլոր est descendu sur la mer, dans l'horizon գավառիչը de labeur de la conscience et de իջնում է la vie. անverջ ծովի հորիզոնի մեջ եւ ինչպես նավը
Et semblable à cette mer, il y a la mer. Ինչպես De l'étendue մութ mystérieuse, խորքերն է մտնում comme des ծովին, ténèbres, qui dans une course folle, je désire à la Որ- jouir. եւ հետ քշում բոլոր ալիքները, իմ մտքերը ինձ հետևում են եւ իմ հոգին Et arraché ջերմությամբ գնում է առաջ։ Ես իմ հետևում թողել եմ իմ մանկությունը արևին, nourri de nature, Indispensable comme բնությամբ émanant սնուցված d'une d'orphelin, եւ իմ սև մանկությունը, որտեղ ոչինչ չկար, je pour ne suis pas encore être Թողել եմ brûlé dans հետևում ma vie եւ quotidienne. ես երիտասարդ եմ Pour me այսօր, renforcer. արբեցած Il me fallait qu'il y ait գրքերով grâce face au եւ combat թղթով, social որի que վրա j'avais կարող eu. եմ grել։ Ես Pour գնում եմ affronter par le et me labeur. tenir հասունանալու confronté համար devant le այն sévère et Գիտակ, implacable այն juge Le qu'est ma désir conscience. ոգեղեն աշխատանքով Je me որպեսզի libère. semblable կատարեմ, à cette mer relativement de illimitée, ce combat. որը նման է այս անձայր comme le mystère ծովին, avec mes insondable plus des grands. ténèbres. որպես Et plus sincères Je amis, désire qui jouir sont mes livres. ցանկություն, lumière, de la ուզում sagesse եմ այս լույսից et de օգտվել, et վայելել du այն, vin արվեստը վայելել, Et վայելել գինին dans le grand եւ combat de la ողել vie. այս Le կյանքի précieux laurier. պայքարում մեծ Indispensable մրցանակ։ comme l'alimentation quotidienne. Je dois chaque jour nourrir ma pensée et Ամեն mon օր âme պետք de է savoir et սնուցեմ de poésie. հոգիս, որպեսզի հասկանամ Pour ne պոեզիան, pas être brûlé dans ma vie որպեսզի quotidienne. չայրվեմ իմ առօրյա Pour me կյանքում, renforcer. որպեսզի Me fabriquer ամրապնդեմ une cuirasse ինքս face au ինձ, combat social. որպեսզի de chaque կարողանամ մղել ամենօրյա affronter et me սոցիալական tenir le front պայքարը, որպեսզի devant le կարողանամ sévère բարձր et implacable մակարդակ juge պահեմ, qu'est ma conscience. որովհետև ես ունեմ իմ սեփական գիտակցությունը, որը շատ մեծ դատավոր է, Les émeutes fascistes du եւ 6 ես février տրվում եմ այդ 1934, պայքարին, ես խոսում եմ Misak Manouchian Et adhère plus au Parti sincères communiste. amis, ամենամեծ qui եւ sont mes livres. ամենաազնիվ ընկերներից հետ Quelques mois après, դրանք գրքերս են։ il prend la direction du journal Zangou, de la section française du Comité de secours pour l'Arménie, le HOK, qui rayonne largement dans la diaspora arménienne. C'est là qu'il croise la route de Méliné Assadourian, délégué du Comité communiste de Belleville, une orpheline devenue, comme lui, apatride du génocide des Arméniens de 1915. Méliné est arrivée à Paris en 1929, où elle a été accueillie par Misha et Knar Aznavourian, parents de Charles Aznavour. Elle deviendra la compagne de Misak Manouchian et la complice de ses combats. En 1939, il s'engage au moment des émeutes fascistes et demande à être naturalisé comme il l'avait fait en 1933. Misak Manouchian adhère au Parti Ընթացքում communiste. Միշակ Մանուսյանը մտնում է կոմունիստական կուսակցություն։ Une fois le pacte germano-soviétique Մի քանի ամիս անց rompu, il prend la direction du soulagé Zangou. comme nombre de ses Անկու camarades étrangers françaises du comité de secours թերթին է devient հարում responsable de la section Աշոկայի, arménienne largement որը շատ լայնորեն տարածում է ինֆորմացիա Une Հայաստանի structure հայկական mise en place Սփյուռքում։ dans les années 1920 par le Parti communiste français. Այնտեղ է Մելինե Ասատուրյանը հանդիպում Մանուշ Միսակյանի, որը եւս որթ է եւ որը եւս 1915 թվականին մազապուրց եկել էր Ֆրանսիա։ Մելինեն եկել էր Փարիզ 1929 թվականին եւ Շարլ Ազնավուրի կողմից էր ընդունվել։ Եվ այնուհետև նա դառնում է Միսակ Մանուշյանի կինը եւ միասին պայքար են մղում։ 1930 թվականին նրանք հարում են ֆրանսիական բանակին եւ ինչպես 1933 թվականին իզուր են նա դիմել քաղաքացիություն ստանալու համար, բայց այնուհետև բազում անգամներ նա կրկնեց իր հայցը եւ այնուհետև նա դառնում է պատասխանատու Փարիզում MOI պատասխանատու մի կառուցվածք, որը ֆրանսիական կոմունիստական կուսակցության կողմից էր հիմնվել եւ այդ բաժանմունքը օգնում է գաղթագողի ձևով օգնում է բոլոր այն պայքարողներին, ովքեր պայքարում էին ֆաշիզմի դեմ։
Passe sur les tombes.